Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտպանության նախարարությունում անցած շաբաթ հրավիրած խորհրդակցության ժամանակ անդրադառնալով հուլիսի 12-ից հետո հայ-ադրբեջանական սահմանի լարված իրավիճակին հայտարարեց, որ ի վերջո պետք է ստեղծվի հրադադարի ռեժիմի պահպանման վստահելի մոնիթորինգի միջազգային համակարգ։ Թե կոնկրետ ինչ համակարգի մասին է խոսքը եւ ինչ քայլեր են ձեռնարկվում այդ ուղղությամբ, վարչապետը չմանրամասնեց։ Մենք բոլորս պետք է ի վերջո դուրս գան հրադադարի ռեժիմի խախտումների մասին շարունակական հայտարարությունների շրջապտույտից եւ պետք է հրադադարի ռեժիմի պահպանման վստահելի մոնիթորինգի միջազգային համակարգ ստեղծվի։ Հիշեցնենք, հրադադարի ռեժիմի խախտման հետաքննության մեխանիզմներ ստեղծելու պայմանավորվածություն կողմերի միջև ձեռք էր բերվել դեռևս 2016-ի ապրիլյան պատերազմից անմիջապես հետո Վիեննայի ու Սանկտպետերբուրգի հանդիպումներում, սակայն դրանք այդպես էլ իրականություն չդարձան։ Նախկին իշխանության հանրապետականի ներկայացուցիչները բազմից են քննադատել Նիկոլ Փաշինյանին Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածություններից հրաժարվելու համար, ընդգծելով, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները այդ պայմանավորվածությունների կատարման անհրաժեշտության մասին այլևս չեն բարձրաձայնում։ Ազատությունը հարցում է ուղարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանին, փորձելով պարզել, թե արդյոք հրադադարի ռեժիմի պահպանման վստահելի մոնիթորինգի միջազգային համակարգ ստեղծելու հայտարարությունը վերաբերում է հենց Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածություններին։ Պատասխանելով ազատության հարցին, թե արդյոք Հայաստանի արտգործնախարարությունն այս պահին կոնկրետ քայլեր ձեռնարկում է մոնիթորինգի միջազգային համակարգ ստեղծելու ուղղությամբ, ինչի մասին խոսել էր վարչապետը, արտգործնախարարի խոսնակ Աննա Նաղդալյանն ազատությանը փոխանցեց, որ արկային անվտանգության և վստահության ամրապնդման հստակ առաջարկներ, այդ թվում միջազգային դիտորդների թվի ավելացման և մշտական տեղակայման, երկու կողմերի միջև ուղիղ կապի ստեղծման և հրադադարի ռեժիմի խախտումների հետաքննության մեխանիզմների ներդրման վերաբերյալ։ Սակայն Ադրբեջանը մերժել է այդ ամենը։ Հուսով ենք, որ ռազմական արկածախնդրության դապալումից հետո Ադրբեջանը պատասխանատվություն կցուցաբերի հրադադարի պահպանման և ամրապնդման հարցում։ Արկայն անվտանգության և վստահության ամրապնդման ուղղությամբ հստակ առաջարկներ, ներառյալ տեղում միջազգային դիտորդների թվի ավելացումը և նրանց մշտական տեղակայումը, ուղիղ կապը և հրադադարի ռեժիմի ենթադրյալ խախտումների հետաքննության մեխանիզմի ներդրումը։ Դրանց իրագործումը կարող է օգնել խուսափել լարվածության աճի հետագա վերսկսումից։ Սակայն Ադրբեջանը մերժել է հետաքննության այդ մեխանիզմները, որոնց բացակայությունը նպաստում է քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի աճին, ինչպես նաև հայկական կողմին ուղված անհիմն մեղադրանքներին։ Խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի ղեկավար Ռուբեն Ռուբինյանն ազատության հետ զրույցում նշեց, որ հրադադարի ռեժիմի պահպանման վստահելի մոնիթորինգի համակարգ ստեղծելու մասին խոսակցությունները նոր չեն։ Հայկական կողմը շարունակաբար պնդել է հետաքննող մեխանիզմների ներդրման անհրաժեշտության մասին, որոնք թույլ կտան շփման գծում բացառել զինադադարի խախտումները, որը նաև ենթադրում է Կասպրշիկի գրասենյակի անլայնում և տեղում ուղիղ կապ։ Կապն ու նկատի ունեք երկու կողմերի միջև, կապ ադրբեջանական և հայկական կողմերի, զինված ուժերի միջև է այդ կապը հաստատվում։ Շատ չմանրամասնեմ, այսինքն ուղիղ կապ, որը կրկին ուղված կլինի զինադադարի խախտման դեպքերը բացառել։ Նախկին իշխանության ներկայացուցիչները բազմից են քննադատել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանին Վիեննայում և Սանկտպետերբուրգում հրադադարի ռեժիմի խախտման հետաքննության մեխանիզմներ ստեղծելու այդ պայմանավորվածություններից հրաժարվելու համար, արդյոք մոնիթորինգի միջազգային համակարգ ստեղծելու Փաշինյանի այս հայտարարությունը վերաբերում է հենց Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածություններին։ Այդ հայտարարությունը վերաբերում է մոնիտորինգի մեխանիզմ ներդրելուն, իսկ նախկին իշխանությունների հայտարարությունները կարծում եմ մեկնաբանել անշնորհակալ գործ է։ Այդ պայմանավորվածությունները ուժի մեջ են Վիեննայի և Սանկտպետերբուրգի։ Ես կրկնում եմ, մենք մշտապես մոնիտորինգի մեխանիզմ ներդնելու հարցը բարձրացրել ենք և շարունակում ենք բարձրացնել։ Խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահը շեշտում է, հայ-ադրբեջանական սահմանին վերջին օրերին տեղի ունեցած իրադարձությունները ևս մեկ անգամ ի ցույց դրեցին նաև միջազգային հանրության համար, որ հրադադարի խախտման միջադեպերը հետաքննելու մեխանիզմների ներդրումը խիստ անհրաժեշտություն է, և հայկական կողմը շարունակում է աշխատել ուղղությամբ։